շատ զարմանալի էր, որ մենք այս աստիճան ուշ եւ այսպես շատ մակերեսորեն անդրադարձանք այս խնդրի եւ անդրադարձանք միայն այն ժամանակ, երբ կոնկրետ իշխանությունները հասկացան, որ իրենց նախաձեռնությամբ ընթացող որոշակի գործընթացներ չեն գնում այնպես, ինչպես իրենք կցանկանային։ Եվ իմ կարծիքով այստեղ այդ որոշակի վիրուսը ենթարկվեց քաղաքական նպատակահարմարությանը, թե բարձրաձայնելու առումով, իհարկե խոսքը չի վերաբերվում ծաղկաբոր տեղափոխելուն, սա աբսուրդ էր, խոսքը բարձրաձայնելու, մինչև այդ պահանջում էին, որպեսզի պանիկա չառաջացնեն, վերագրում էին սա չգիտեմ ինչ-որ ուժերի եւ այլն, նույն պանիկան շատ ավելի վատ ձևով այսօր առաջ բերեցին իրենք, եւ այսօր շարունակվում են այդ պանիկայից քարել քաղաքական դիվիդենդներ։ Եթե վաղը հասկանան, որ հանրաքվեն շարժում է տապալման ուղով, ես համոզված եմ, որ հայտնաբերվելու են մի շարքի վաններ եւ պատրվակի հանդիսանալու։ Ես կարող եմ ձեզ ասել, մարտի 20-ից հետո կարծում եմ բոլոր տարիքով մարդկանց մոտ, ովքեր շաքարային դիաբետով կամ սերտանոթային խնդիրներ ունեն, ու մոտ որ հավանականությունը ավելի մեծ է կորոնավիրուսով հիվանդանալու, 60-ից 70 տարեկանից հետո այդ մահերը ինձ թվում է կարձանագրվում որպես կորոնավիրուսով հիվանդների մահեր։ Կհայտարարվի կարդալացի, որ այո, իհարկե, կհայտարարվի որոշակի ամենակարևոր ծանոթից կցանկանալի հարցին մոտիկանալ, ուրեմն Նիկոլ Փաշինյանը ի տարբերություն շատ ու շատերի մի բան շատ հստակ գիտի, որ հմայագերությունից ծնված խանդավառությունը, ինչի՞ ծնված, հմայագերությունից, այդ խարիզմայից, ինքը անցնելու առանձնատկություն ու շատ արագ և գալու է վաղթե ուշ արդյունքներն ամփոփելու ժամանակը։ Եվ հենց արդյունքներն ամփոփելու ժամանակ քեզ գժի բաղջեն գցելը լավագույն լուծումն է հետագայում փախուստ կազմակերպելու համար։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ինչ ասում։ Կատարելության մենք չենք ձգտում, ես ամենայն դեպս այդպես հասկացա երեկվա իր միտությունից, որովհետև կատարյալ վիճակում լճանում են։ Ես համաձայն չեմ նմանանի հետ, որտեվ կատարելության վիճակ որպես այդպիսին գոյություն չունի, լճանում են ուրիշ վիճակում, երբ կանգնում են, իսկ հեղափոխությունը բավական երկար ժամանակ գտնվում է ստագնացիայի վիճակում, իսկ կանգնած ջուրը հոտելու առանձնահատկություն ունի, այդ սրանից է տագնապում, երբ այսօր խնդրում են մեղավորներ, տեսեք, պարբերական համեմատությունները անգամ այս պարագայում նրան չեն օգնելու։ Հիսուսի հետ կադրային քաղաքականության իմ խորին համոզմամբ ստեղծում է աստիճանաբար նախադրյալներ, պատասխանատվությունը սահուն թողնելով դիլետանտության, այսպես կայուն աստիճան ունեցող իր քաղաքական թիմի վրա։ Սա ես համարում եմ նրա գործողությունների այսպես քողարկված շարժառիթներից մեկը։ Տեսեք ինչ էր ասում, որ վերև շատ հետաքրքիր։ Սխալները նրանք մարդու ուսուցիչներն են։ Ես օրինակ վարչապետ Փաշինյանի վերջին երկու տարվա գործողություններից նման եզրահանգման չեմ եկել որևէ անգամ, որ նա իսկապես հասկացել է աստվածի փիլիսոփայական ճշմարտությունը։ Տեսեք, ես հակված եմ այն կարծիքի, որ ցանկացած մտածողություն, որը ցանում է խնդրեմ, ի վիճակի չէ լուծելու այդ խնդրեմը։ Այսինքն, եթե դու կարողանում ես հավատացնել մարդկանց, խափել, թե ես կգան կլուծեն ձեր բոլոր խնդիրները, չես կարող հետագայում հավատացնել, թե արդեն ձեր խնդիրները լուծված են, նկարչություններով, չգիտեմ, թռվռալով, ծապտալով իրականությունը մնում է այն, որ մեր բեռնափոխադրող, խմիչք փոխադրող ընկերությունները 10 օրից ավել կանգնած են հայ-վրացական սահմանին, իսկ Նիկոլ Փաշինյանը վերաստանում է Բորբաշում։ Այսինքն հենց փոքրիկ դրվակ, որտեղ փոքրիկ դրվակ, որտեղ դրսևորվում է կառավարչական անունակության հայնա իր ողջ ծավալով։ Տեսեք, Վրաստանի նախագահի հետ հանդիպում, այսինքն էֆեկտիվության 0 աստիճան, եթե չեք կարողանում մի խնդիր լուծել, ընդ որում խմիչքը Վրաստանի համար չի նախատեսված, Վրաստանը իրավունք ունի փորձարարության որակի փորձարարություն անցկացնելու, ինքը ընդամենը տրանզիտային սահմանը ոդի պետք է հատկացնի դեպի ԵԱՏՄ շուկա տեղափոխելու համար, բայց վրացիները զգզվում են ինչ պատճառով, որպեսի տեղափոխվի իրենց խմիչքը,
Եվ այս պարագայում մենք չունենք այնպիսի իշխանություն, որը կարողանա մի կողմից մեր շահերը արդյունավետ կառավարել իրատնշուկայում, մյուս կողմից կարողանա մեր հարևանին, որի հետ ի տարբերություն մյուս երկու հարևանների կարծես թե չունենք, չէ՞, որևէ խնդիր, բայց լուծի փոքրագույն թվացող այս խնդիրը։ Սա ես կարծում եմ, որ եթե անալոգիան այսպես ասենք, տակերը ընկնելու զուգահեռ այս լճացումից առաջացած գարշահոտությունը տարբեր առումներով դրսևորվել է, և դեռ մենք բոլորս առիթ ունենալու ենք բազմաթիվ անգամ անդրադառնալու այս խնդիրներին։